Այսօրեր ընդրատեղ համասայն ընտրական հանձնաժողովների ղեկավարներն ու անդամները սեմինար վերապատրաստման դասընթացներ են անցնում, ինչպես կազմակերպել ընտրական գործընթացը ընտրական փոփոխված օրենսգրքի դրույթներին համաձայն։ Ընտրական նոր օրենսգիրքը որոշակի փոփոխություններ է սահմանում ընտրությունները տեղամասերում առավել կազմակերպված եւ վերահսկելի անցկացնելու համար։ Նորություններ կան նաեւ վստահված անձանց մասով բարձրացվել են նրանց տերը եւ նոր օրենքը վստահված անձանց հիման վրա ավելի մեծ լիազորություններ է տրվում ընտրական գործընթացը գոնե տեղամասերի ներսում լիարժեք վերահսկելու համար։ Բարձրացվել է նաև ԶԼՄ-ների դեր նշանակությունը ցանկացած պահի ցանկացած տեղամասում նկարահանումները օրենքով արտոնված են բացառությամբ քվեարկության պահի եւ ստորագրությունների մատյանի, որոնք արգելվում են նկարահանել։ Դուք դիստերձեք հակ միջավայր հետևից։ Այսինքն քվեարկության խցիկում ընդրողի ընդրությունը քաղաքացիությունը հարգավոր է մաքսիմում ապահովել, մաքսիմում ապահովել։ Եվս մի պայման, ուրեմն ընտրական օրենսգրքում նախատեսված են վստահված անձերի համար առանձին աշխատանքային աթոռ։ Դա ցուցակի պատասխանատու հանձնաժողովի անդամի եւ քվեարկության ու քվեարկության ծառայ տվող հանձնաժողովի անդամների միջև հարկավոր է տեղակայել իրանց այդ սեղանների հեռավորությունը 1 մետրից, ցանկալի որ 1 մետր լինի աշխատանքային պրոցեսի համար, հարկավոր է տեղակայել վստահված անձի համար նախատեսված աթոռ։ Եթե դուք ունեք երկու ցուցակ, երկու քվեարկություն տվող, բնական է ունենաք երկու հատակ, հա՞։ Հասկացա։ Իսկ այդ աթոռին որ վստահված անձը իրանին ունի առաջնային նստելու, մենք մեր այս գործնական աշխատանք ավարտելուց հետո ինքն գործընկերոջը կփորձենք նաև ձեզ ներկայացնել։